բաց թող, ինչի ես քեզ ընդ պահում։ Չգիտես, հա։ Ամբողջ կուրսը տեղեկա, դու չգիտես, շատ միամիտ ես։ Խնդրում եմ, բաց թող, մի հետև ինձ, խնդրում եմ։ Լսի, քեզ ինչ եմ ասում։ Ո՞վ ես դու, ինչ գործ ունես դու իմ հոր կյանքում ու ինչքանով ա ճիշտ համալսարանում պտտվող լուրերը։ Նայ աչքերիս մեջ։ Կարո՞ղ ա, կարո՞ղ ա հերս սիրում ա քեզ։ Բաց թող ինձ։ Ինչ ես ուզում երեխուց։ Ճիշտ ա, երեխուց։ Իսկ դու ես երեխու, հոր տարիքի մարդ ես, հետո։ Լսի, ամենց չանես, որ մորանա մովատեմը սկանաց։ Իսկ դու մորացի։ Մորացի։